մետաղն է, էս երեք հա փոշոտ կերպով մետաղն է։ Էս մետաղը պիտի ստե ամրացնեք, դե ձեռով չեք կարա, էլի պահեք մի ձեռով, մյուս ձեռով վարկատկեն անեք։ Այսպես քանդում եք իրան, բացում եք։ Էսա կարող եք, Հա։ Կա ինչ համար է նախատեսված, որ ինչ-որ բան ծակի, բայց բացի ծակելը պետք է ինչ-որ վրան դնում եք, իրան ամրացնեք, որ հանկարծ վրից չթռնի։ Էսի հազար փոշի միջով անցել, բայց ոչ։ Նայեք, ստե քանի որ փոշոտ կեղտոտ գործեր եք անելու, պարտադիր ձեռնոց պետք է հագնեք, իրան այսպես բացում եք, մոտիկացնում եք ու ամրացնում եք, որ էսի հանկարծ շարժում, այս ճիշտ դիրքով ֆիքսացիա եք անում, մոտավորապես ճիշտ դիրքով։ Իրան արագության տակ իջացնում եք ներքև, այսինքն իջացնում եք ներքև, ստե մետաղ եք դնում, ամուր ամրացնում եք, ինքը մետաղը շատ արագ կտրում է։ Ձեզ ասեմ, ստե ամեն ինչ վտանգավոր է, պետք է պարտադիր ձեռնոցներ հագնեք ու ակնոցներ, որ մետաղը կտրում եք, հետո ինքը ահավոր տաք է լինում։ Մատով բռնեք, մատերդ վառելու եք, դրա համար պետք նուրբ սեղմում եք, որ ինքը ուղղակի իրան ամուր բռնի, պետք չի իրան կտրեք։ Ու այսենց տեսեք, ձեռներս նայեք, այսենց իրան բռնում եք ամուր ու կուսաշկեն եք բռնում, քաշում եք, որ այսենց բռնեցիք, քաշեցիք, տեսեք, մեջը պղինձն է։ Այս մետաղն է դուրս գալիս։ Այս մետաղն եք իրան պայկանելու, երկու լարեր իրար հետ։ Որ ուժեղ սեղմեք, այսինքն որ բռնեք իրան ուժեղ սեղմեք, լարը կտրվելու է։ Ու չեք առնելու պոկեք։ Էս ձեզ։ Էս լարն է, էս լարն է ստե դնեմ, էս հատ հատ լարը։